Կարգերի գործընկերներ 2020 թվականի ծրագրային բյուջետավորման ձևաչափով պետական բյուջեի 5 ծրագրերի գծով 16 միջոցառումներ նախարարության ճշտված բյուջեն կազմել է 9 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը 84.3%։ 9 միլիարդ դրամը ծախսվել է հետևյալ ուղղություններով. պահպանման ծրագրերով, պետական քաղաքականության մշակման ծրագրի իրականացում և մոնիտորինգի իրականացման նպատակով իրականացվել են 5 միջոցառումներ, հերարտահայության ապահովման ծրագրով 3 միջոցառումներ, կատարողականը 99%, 20 թվականից սկսվել է իրականացվել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության 2 համակարգի շուկայի զարգացման ծրագիրը, որի նպատակները իրականացնել կադրերի թիրախավորված պատրաստում, վերապատրաստում, զարգացնել բարձր տեխնոլոգիական ոլորտի համար անհրաժեշտ էկո համակարգը, զանգվածաբար կիրառել և զարգացնել թվային տեխնոլոգիաները։ Ծրագրի շրջանակներում իրականացվել են 3 միջոցառումներ՝ հայկական վիրտուալ կամուրջ, գաղափարից բիզնես և մասնագետների պատրաստում բուհմասնապոր համագործակցությամբ։ Ծրագրերը իրականացվում են նաև 2021 թվականին։ Պաշտպանության բնագավառում գիտական և գիտատեխնիկական նպատակային հետազոտության ծրագրերը ներառում են 1 միջոցառում, գիտական և գիտատեխնիկական նպատակային ծրագրերի հետազոտություններ ծրագրի շրջանակներում կատարվող հատուկ գիտահետազոտական և փորձակոնստրուկտուրական աշխատանքներ, որի համար 2020 թվականին հատկացվել է 3.3 միլիարդ դրամ, փաստացի ծախսվել է 2.84 միլիարդ դրամ, կատարողականը կազմել է 84.7%։ 2020 թվականին իրականացվել է նոր ռազմաշինաբերական համալիրի զարգացում ծրագիր 3.4 միլիարդ ընդհանուր արժեքով, սա ըստ էության իրականացվել է նմանատիպ ծրագիր առաջի անգամ 2020 թվականին, պայմանավորված հատկապես պատերազմական իրավիճակի հետ, որոշ ծրագրեր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության էկոհամակարգի և շուկայի զարգացման ուղղությամբ շարունակվում են 2021 թվականին, որևէ ռիսկեր ծրագրերի իրականացման առումով չունենք։ Բայց քանի շնորհակալություն, պարոն Չոբայան, ես առաջարկում եմ միատել ինստիտուցիոնալ քայլ անենք, մշտապես, երբ որ զեկուցումներ կլինի, բյուջետային գրասենյակին նաև միջև պատգամավորների խոսքը տալ, եթե ինքը ծրագրային բյուջետավորման հետ կապված դիտողություններ ունի, ապա ներկայացնի, եթե ոչ, ապա դուրը կբացենք պատգամավորների հարցերի համար։ Պարոն Բարսեղյան, ունեք դիտարկումներ։ Okay, շնորհակալ ենք։ Եթե այլ հարցեր կան, խնդրեմ գրացուկ, պարոն Ունյան, ունեք հարց։ Այո, ես ունեմ հարցերը։ Պարոն Չոբյան, որտեվ այս հարցը բյուջեն աչքի անցկացնող մարդկանց մոտ կարող է առաջանալ, հիմա տեսեք, դուք նշեցիք, որ տարեկան ճշտված պլանը 9 միլիարդ դրամ ա եղել, փաստացի կատարողականը եղել է 8.4 միլիարդ դրամ, ու ըստ ծրագրերի, որ գնում ենք, օրինակ պաշտպանության բնագավառում գիտական և գիտատեխնիկական նպատակային հետազոտությունները նախատեսված 3.355 միլիոն դրամի փոխարեն կատարվել են 84.7%-ով 2.8 միլիարդ դրամի, և ռազմարդյունաբերության համալիրի զարգացումը նույն չափով ա մնացել։ Հիմա, քանի որ 2020 թվականը ռազմական գործողությունների տարին էր, ու այդ ընթացքում մենք գիտենք, որ բավականին ինտենսիվ հենց ձեր նախարարության և աշխատակիցների և ձեր նախարարության ենթակայության տակ գտնվող մասնագետների մասնակցությամբ լայնածավալ աշխատանքը կատարել ենք, խնդրեմ այս մասով պարզաբանեք, ինչքանով որ դա հրապարակայնացման ենթակայա ու ինչքանով որ դա գաղտնիության բաներին չի հակասում, միգուցե բաներ կա այստեղ արտացոլված չեն, ուրիշ տեղ են արտացոլված, խնդրեմ հնարավորության սահմաններում դա պարզաբանեք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ինչպես նշեցի, 2020 թվականին ըստ էության առաջին անգամ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը իրականացրել է ռազմաշինաբերական համալիրի զարգացման պատվեր, որը նշանակում է պատվիրվել են կոնկրետ սպառազինություն և զին տեխնիկա բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության կողմից մեր ոլորտի կազմակերպություններին։ Դա պայմանավորված է եղել բնականաբար պատերազմական իրավիճակում առաջացած խիստ պահանջարկի հետ։ Ես փորձեմ այս հարցին պատասխանել չանցնելով, այսպես ասած, գաղտնիության սահմանը։ Ուզում եմ իմանաք, որ մենք ռազմաշինաբերական ոլորտը դիտարկում ենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտին զուգահեռ։ Այսինքն այս երկու ոլորտները դրանք առանձնացված չեն իրարից, դրանք միահյուսված են իրար մեջ։
միահսված են եւ տեխնոլոգիական առումով, որովհետեւ բազմաթիվ տեխնոլոգիական ձեռքբերումներ երկակի նշանակություն ունեն եւ դրանք կարող են օգտագործվել նաեւ բարձր տեխնոլոգիական ոլորտում, օգտագործվել նաեւ ռազմաշնաբերության ոլորտում։ Եվ դա այդտեղ է նաեւ տրամաբանությունը, որ ռազմաշնաբերական համալիրի կառավարումը ըստ էության գտնվում է բարձր տեխնոլոգիական աշնաբերության նախարարության ներքո։ Մյուս կողմից մեր ձեռնարկությունները եւս պետք է դիտարկենք բարձր տեխնոլոգիական աշնաբերության տեսանկյունից, որովհետեւ պատվերները կամ կոնկրետ ծրագրերը կարող են լինել ռազմաշնաբերական, բայց ձեռնարկությունները կարող են չլինել ռազմաշնաբերական, եւ մեր նպատակն է, որպեսզի մեր ձեռնարկությունները աշնաբերական, որոնք այս տարիների ընթացքում մասնագիտացված են եղել ռազմաշնաբերության ոլորտում, իրենք ներգրավեն նաեւ ընդհանրապես բարձր տեխնոլոգիական պատվերների ներքո, որը կբարելավի նաեւ իրենց տնտեսական վիճակը։ Երրորդ հարցը, որ պետք է ասենք, մեր նպատակն է, որպեսզի ռազմաշնաբերական կարողությունները Հայաստանի Հանրապետության բարձրանան։ Դա վերաբերում է, դա ներառում է 3 բաղադրիչ։ Առաջին բաղադրիչը դա գիտելիքն է, երկրորդ բաղադրիչը դրանք տեխնոլոգիաներն են, որի մեջ մտնում են օրինակ հաստոցային պարկը եւ այլն եւ այլն, եւ երրորդ բաղադրիչը դրանք պատվերներն են։ Եվ բնականաբար մեր ձեռնարկությունները, որը շատ լավ է, այդ երրորդ բաղադրիչը դիտարկում են ոչ միայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատվերների շրջանակներում, այլ դիտարկում են ընդհանրապես այդ թվում արտահանման շրջանակներում։ Մենք ընդհանրապես գտնում ենք, որ ռազմաշինական ոլորտից պետք է հնարավորինս քիչ խոսել, պետք է խոսել բարձր տեխնոլոգիաների աշխատաբերության զարգացման մասին եւ առավելագույն ջանքեր դնել այդ ոլորտի զարգացման համար, որը իր հետևից պիտի բերի նաեւ ռազմաշինաբերության ոլորտի զարգացում։ Այսօր մեր կարողությունները իրականում ավելի մեծ են, քան թե մենք դեր ենք խաղում մեր պետության եւ զինված ուժերի համար, այսինքն փոքր լինելով հանդերձ այսօր կարողությունները ավելի մեծ են, քան թե փաստացի դերակատարում ունի ռազմաշինաբերության համալիրը զինված ուժերի կամ պետության համար, եւ մենք շտկում ենք այդ բացը եւ այդ